Նախկանական ատեսի գաղտնի նկարահանումները ու հետաքրքիր փորձակնությունները ներկայացնելը նախ ինչպես հարկն է ծանոթանալ մեր այսօրվա հերոսի հետ։ Դիանա Պետրոսյանի առօրյան շատ հագեցած է։ Դրանում դուք հիմա կհամոզվեք, բայց անկախ ամեն ինչից ամեն վարքյան ու ամեն պահ Դիանան զբաղված է իր համար միակ կարևոր գործով՝ չծխել քարոզելով։ Ժպտերես, բարեհամբույր, համարձակ ու նպատակասլաց, աշխատում է այնքան, որքան պետք է, հոգնել գիտի ինչ բան է, բայց հակածղախոտային պայքարը 24 ժամ ու տարին 12 ամիս ստիպում է գործի մեջ լինել։ Օրը սկսում եմ աշխատանքի գալով ամերիկյան համալսարան։ Աշխատանքից երբեք չի ուշանում, բայց հարգ եղած դեպքում հիմնավորում միշտ կա։ Սպասեցի հիմնական աշխատում եմ, բայց մեկ-մեկ գիրք եմ կարդում։ Աշխատավայրի ուրախությունն է գեղեցիկ աղջկա բարի ժպիտով բարևները տրամադրություն են բարձրացնում։ Hey Brian, I have something for you. Ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը, մասնագիտությամբ հոգեբուժ է, կլինիկա ու հակածխախոտային կենտրոն, մշտապես վազգզոցի մեջ է։ Գործի գալու ցանկություն կա ու չգիտեմ, մթնոլորտն է շատ լավ ու ծխից ազատ, այդ ամենակարևորը։ Ընդմիջման ժամին գրադարանում է դրանից անմիջապես հետո Երևանն ու առանց ծխի ժամանցի վայրերը սպասում են հակածխախոտիստ Դիաննային։ Ով դե գգնա քաղաքից դուրս ու ինչ չեք էլ հիշի։ Ծրագրերը փոխվում են, երբ ընկերուհիներն առանց իրեն հանգստանում են քաղաքից դուրս։ Միակ հարազատն ու մտերիմը մնում է հայրիկը։ Դե մի երկու րոպե պապ, շատ չէ, ուղղակի կարային քաղաքից դուրս էին գնում, չէին կարա։ Ու քան որ դու էլ մեր ակտիվ բոլինգ խաղացողն ես։ Ընտանիքով բոուլինգի սիրահար են ամիսներ առաջ ֆավորիտների լուսանկարների շարքում Պետրոսյանների ընտանիքը վերին հորիզոնականներում էր, բայց նույնիսկ ժամանցի պահին չծխելու քարոզը պարտադիր է։ Ինչի՞ չեք թող բանանում, որ ստե գոնե ներսում չծխեն, որովհետև իրինքն է, որ գալիս խեղտվում է։ Հակածխախոտային ակցիայի ընթացքում մեկ հաջող փորձ արդեն ունի։ Հայրը նախկին մոլի ծխողը դարձի է եկել, նույնիսկ թաքուն չի ծխում։ Ես ասի, որ դու արդեն մի շաբաթա չես ծխում։ Լավ ես արա ասել։ Ինչ ծխում ես։ Չէ, ապրես։ Հաշիվը պատրաստ է, բաց այդ առավելությամբ հայրը հաղթեց, չծխելը թողեց իր գործնական հետևանքը։ Հիմա ես ասում եմ, 4-5 օր չծխելը բերեց նրան, որ ես 5-ը սթրայք անընդմեջ իրար հետևից կարողացա արվածել։ Ականատեսի բլից հարցերը մեր այսօրվա հերոսին։ Երբեք չեմ հասկանա այն մարդկանց, ովքեր ծխում են կանանց երեխաների մոտ։ Այնտեղը, որտեղ որ ես հանգստանում եմ, հա, լիա տունը, ընտանիքը, ընտանիքիս հետ տունը։ Իմ կարկախոսը անհնարին բան չկա։ Ես կարող եմ ամեն ինչ։ Ինձ համար շատ կարևոր է ընտանիքը։ Բոլին խաղալ։ Դիանա Պետրոսյան 30 տարեկան մեր մաքուրոթի համար պայքարող ականատեսը։ Ամբողջ աշխարհում տարեկան 5 միլիոն մարդ մահանում է ծխախոտի պատճառով։ Սա գերազանցում է 3-4 տարածված հիվանդությունների հունձը միասին վերցրած։ Հայաստանում բնակչության 29%-ը ծխում է կանոնավոր ամեն օր։ Այսօր, ինչպես եւ խոստացել ենք, խրատներ չենք տալու, թե մի ծխեք վնաս է, բայց նայեք ու տեսեք հետո ինչ է կատարվում։ Մեր այսօր վականատեսը կատարել է բացառիկ փորձակնություն։ Կտեսնեք ծխի քանակը մաքուրոթում եւ հասարակական վայրերում, որտեղ ծխում են։ Ականատեսը նաեւ չի զլացել ու մի քանի թաքուն նկարահանումներ է արել։ Պարզվում է ծխախոտի մասին օրենքը կա, բայց միայն թղթի վրա։ Ականատեսն է պատմում։ Ականատեսի պատմությունը սկսվում է հենց ժամանցային ու մշակութային վայրերում գաղտնի նկարահանումով։ Օրենքը խստի վարկելում է ծխելը ժամանցային, մարզական ու հանրային օգտագործման հաստատություններում։ Օրենքը կա, բայց չի կիրառվում, ապացույցներն ակնհայտ են։ Ականատեսի աչքերով ասեմ, որ Հայաստանում ուր էլ որ գնում ես ժամանց անցկացնելու համար, այսինքն երեկոյան ուր էլ որ գնում ես, դու անընդհատ ենթարկվում ես ծխի ազդեցությանը ամենտեղ եւ ամենուր է, ամեն րոպե, ինչը չծխողի համար շատ տհաճ է եւ ճիշտ է, ես շատ ուրախ եմ, որ Հայաստանում կա այդպիսի օրենք, որ արգելում է ծխել մի շարք հաստատություններում, հիմնական աշխատանքային վայրերում։ Դա առողջապահական, կրթական, մշակութային հաստատություններն են։ Շատ ուրախ եմ այդ օրենքի համար, բայց շատ ցավում եմ, որ այն մարդիկ, ովքեր օրվա առաջին կեսին, հա, գնում են աշխատանքի եւ քիչ թե շատ պաշտպանված են ծխախոտի ծխի ազդեցությունից, ապա երեկոյան այդ նույն մարդիկ, երբ որ փորձում են գնալ ու անցկացնել ինչ-որ ժամանցի վայրերում ուրախանալու, նրանք ամենուրեք ենթարկվում են ծխի ազդեցությանը։ Ականատեսի պատահական ընտրած ժամանցի վայրը
Ուշադրություն դարձրեք ականատեսի փոքրիկ սարքին։ Այն այժմ ցույց է տալիս օդում ծխի քանակը, որը համարվում է նորմա։ Սարքի ցույց տված տվյալները միանգամից հնգապատկվում են, երբ օդի մակրությունը չափող սարքը հայտնվում է ժամանցային ծխած հաստատությունում։ Նա մենք գտնում ենք փակ հաստատությունում ու դուք կարող եք տեսնել, թե քանի անգամ է փոխվել այդ փոշմասիկների կոնցենտրացիան։ Ես հիմա իրան նորից կմիացնեմ ու դուք կտեսնեք, թե ինչպես է փոխվել։ Նայեք 0.295, 0.294, իսկ ինչպես հիշում եք, դրցում 0.02-ս էր, այսինքն արդեն իսկ 10 անգամ տարբերություն կա փակ տարածումում ու դրսում այդ փոշմասիկների կոնցենտրացիայի մեջ։ Ականատեսի աչքերով կասեմ, որ ճիշտ է, այսօրվա դրությամբ Հայաստանում շատ ավելի շատ ծխում են տղամարդիկ, քան կանայք, բայց զուտ ականատեսի աչքերով ես նկատել եմ, որ երիտասարդ աղջիկները կանայք գնալով ավելի շատ են ծխում, ավելի շատ դու կարող ես տեսնել, թե ինչպես նրանք դրսում, սրճարաններում ծխում են, եւ դա շատ ցավալի է, որովհետեւ մեր կանանց մեջ կա այդ տպավորությունը, որ եթե դու կայացած ես, եթե դու ինքնավստահ ես, եթե դու ժամանակակից ես, ապա անպայման դու պետք է ծխես, ծխելը դա մոդա չէ, եւ դու կարող ես լինել ինքնավստահ, կայացած, շատ հաջողակ մարդ եւ չծխես։ Եվրոպայում նույնպես կանայք դեռ շարունակում են շատ ծխել, եւ եթե դուք նայեք հիվանդացությունը, հա, ասենք օրինակ թոքի քաղցկեղով, շատ պարզ կարող եք տեսնել, որ Եվրոպայում թոքի քաղցկեղով հիվանդացությունը տղամարդկանց շրջանում սկսել է նվազել, իսկ այ կանանց շրջանում դեռ աճում է։ Ինչու՞, որովհետեւ նրանք շարունակում են ծխել եւ շատ տարածված է նրանց մոտ ծխելը։ Եվ ցավոք հիմա հայ կանայք էլ կրկնում են այդ տենդենցիան եւ նրանք գնալով ավելի շատ են ծխում, եւ դրանով նրանք թե բժշկական տեսանկյունից, հա, եւ թե հանրային առողջապահության տեսանկյունից նրանք ավելի շատ են նմանվում տղամարդկանց։ Սոցիալապես անապահով խավը ավելի շատ է ծխում։ Ծխախոտ արտադրող այդ ընկերությունները, իրանք շեշտը սկսել են դնել նոր զարգացող երկրների վրա, որոնցից օրինակ Հայաստանն է։ Ու հիմա, որ նայում եք, զարգացած երկրներում շատ ավելի քիչ է ծխելու տարածվածությունը, մոտ 20-21%, իսկ զարգացող երկրներում դա աճում է։ Եվ Հայաստանը, որպես նոր զարգացող մի երկիր, այստեղ ասենք տղամարդկանց շրջանում ծխելը մոտ կեսից ավելին տղամարդկանց համարվում են ծխողներ։ Դեռահասների շրջանում մոտ 90%-ը հարցման ընթացքում զեկուցել է, որ իրանք ենթարկվում են ծխախոտի ծխի ազդեցության թե իրանց տանը, թե հանրային վայրերում։ Վերջերս համասարաններից մեկում բռնկված հրդեհը մեծ վնաս հասցրեց բուհին։ Վնասող իր առողջությունից բացի վնասեց նաև համասարանի մասնաշենքը։ Ականատեսը պատահական ու հետազոտության պահին պարզեց, որ հրդեհի բռնկման հիմնական պատճառներից մեկը ծխախոտն է։ Ականատեսի աչքերով պատմեմ, որ համալսարաններից մեկում, որտեղ մենք մի փոքրիկ հետազոտություն ենք անցկացնում, նախնական փուլում մենք տեսանք, որ այնտեղ շատ-շատ են, չափից ավելի շատ են ծխում, եւ երբ որ մենք արդեն անցել ենք մյուս փուլը, որ պետք է հարցում անցկացնենք այդ ուսանողների շրջանում, մենք եկել ենք, որպեսզի ճշտենք, հա, տվյալ պատահականորեն ընտրված տվյալ ֆակուլտետը որտեղ է դասի, եւ մեզ ասացին, գիտեք, այդ ֆակուլտետը հրդեհվել է։ Շատ զարմանալի էր մեզ համար, հարցրեցինք, ինչու՞ն է պատճառը, ոչ մի կոնկրետ պատճառ իհարկե մեզ չբերեցին, բայց մենք կարող ենք ասել, զուտ ականատեսի աչքերով կարող եմ ասել, որ կոնկրետ այդ համալսանի այդ մասնաշենքը բավականին հնահին մասնաշենք էր, եւ որտեղ փայտից առարկաները շատ-շատ են, եւ հաշվի առնելով, որ ասենք այնտեղ ծխելն էլ բավականին շատ էր, միգուցե եւ հնարավոր պատճառներից մեկը ծխախոտն էր, որովհետեւ ամբողջ աշխարհում էլ հայտնի է, հետազոտությունը ցույց են տրել, որ ծխախոտը ոչ միայն վնասում է մարդկանց, թե ծխողի, թե չծխողի առողջության, այլ նաեւ ինքը շատ բնապահպանական վնասներ է տալիս, զուտ նրանով, որ հրդեհների շատ անգամ հրդեհների պատճառը հենց ինքը ծխախոտն է հանդիսանում։